Եվ այսպես ուշադրություն սիրելի հայրենակիցներ։ Օրորի մենք իմանում ենք, թե Հայաստանի Հանրապետությունից ինչքան է թալանվել եւ այդ թալանվածը որտեղ է օգտագործվել եւ այդ թալանած հողերով ինչպես են հարստացել նախկին իշխանության անդամները եւ այսօրվա իրենց ունեցվածքի մասին պատմվող այդ լեգենդները մեր հանրությանը շոկի մեջ են գցում։ Պարզվեց, որ օտար երկրներից սևամորթ ստրուկներ են բերվել եւ նրանց համար ծառայեցվել են իրենց առանձնատներում։ Իհարկե մենք աղուց գիտենք, որ ծառուկյանն էլ իր բակում պահում է տարբեր տեսակի կենդանիներ, արգլուցներ, վագրեր եւ մի շարք այլ ցեղատեսակի կենդանիներ։ Սրանք այն մարդիկ են, որոնք ունեն ամեն ինչ, իրենք ստեղծված չեն Հայաստանի պայմաններում ապրելու համար։ Ուղղակի Հայաստանը օգտագործեցին, որ այդ պայմանները ստեղծվի։ Կոպեկ առ կոպեկ տանելով ժողովրդից, հարկեր չվճարելով, բիզնեսներ թաքցնելով, աշխատողներ չգրանցելով, մենաշնորներով բիզնեսներ վարելով իրենք տարիների ընթացքում ստեղծեցին առելի ունեցվածք։ Եվ այդ ունեցվածքը այսօր դրված է մի գործընթացի մեջ, որը գործում է ընդդեմ իշխանությունների, ընդդեմ Նիկոլ Փաշինյանի, բոլոր միլիարդատերերով հավաքվել են, ամենքը մի քանի միլիոն գծվել է, այսպես ասված, եւ այդ միլիոններ օգտագործվում են, որպեսզի Նիկոլ Փաշինյանի դեմ ցույցեր կազմակերպեն, համացանցում կոմենտներ գրեն Նիկոլ Փաշինյանի մասին վատը ու ատելություն տարածվի իշխանությունների նկատմամբ։ Այս մարդիկ հերիք չի թալանել են, հերիք չի սեփական ինքնաթիռներ ունեն, սեփական ուղաթիռներ ունեն, սեփական նավեր ունեն օտար երկրներում յախտաներով ու դաչաներով իրենց Հայաստանի ժողովրդի հաշվին լավ կյանք են ապահովել, դեռ մի բան էլ այս ժողովրդի արյունը հիմա են ուզում խմել, որ այս ժողովրդը վերջապես իրենց վռնդեց իր կյանքից, բայց սրանք չեն հանգստանում, եւ իրենց թշնամին Հայաստանի ժողովուրդն է, իրենց ելույթներում ժողովրդի մասին են իբր մտածում, բայց այդ ժողովրդի մասին մտածողները ավելի շուտ կմտածեին ժողովրդի մասին, չէին թողնի, որ ամեն ինչ այսքան զարգանա, ժողովրդի մասին մտածողները արդեն իսկ իրենց տեղերում են եւ դուք գոյություն ունեք ժողովրդի կյանքում։ Հայաստանի Հանրապետությունում իրենց ունեցվածքի 1%-ն է, քանի որ Հայաստանում իրենք չեն կարող այդպիսի մեծ ճոխությունների եւ վայելքների իրականացում անեն, քանի որ դա տեսնում է ժողովուրդ ու ավելի վատ կլինի իրենց համար։ Դրա համար օտար երկրներում զարգացած երկրներում ունեն ահռելի ունեցվածք, ունեն ահռելի դղյակներ, մեքենաներ, օֆշորներում գրանցված փողեր, բավականին մեծ ունեցվածք եւ այդ ամենը այս խղճուկ երկրից տարված փողերով։ Օտար երկրներում իրենց համար գնել են կղզիներ, հարյուրավորտաներ, բնակարաններ, ծովափնյա քաղաքներում շքեղ առանձնատներ ծովի ափերին, Հայաստանից դուրս խաղատներ, այլ բիզնեսներ, մի ահռելի ունեցվածք, որի ձեռքը իրենք կրակն են ընկել։ Եվ այս ամենը այս խղճուկ եւ փոքրիկ երկրից տարված փողերով։ Սրանք ըստ մամուլում տարածված տեղեկությունների, բայց ըստ պաշտոնական տեղեկությունների այսպիսի բան չկա։ Կամ կա, ուղղակի դա ապացուցելը այսօրվա պայմաններում իրավապահների համար դժվարություն է առաջանում, բայց մենք հույս ունենք եւ վստահ ենք, որ մեր իրավապահ համակարգը այնքան հզոր է, որ կկարողանա ոչ միայն Հայաստանում այս մարդկանց ունեցվածքը բացահայտել եւ այդ ունեցվածքը ստեղծելու անօրինական ճանապարհը բացահայտել, այլ նաեւ Հայաստանից դուրս ունեցած իրենց ունեցվածքը բացահայտել եւ բոլոր անօրինական փողերը վերադարձնել մեր պետական բյուջե, մեր ժողովրդին։ Եվ այսպիսի մարդկանց պետք է զրկել քաղաքական խոսքի իրավունքից, ժողովրդին կոչեր անելու իրենց իրավունքից։ Ժողովրդին պատկերացնում եք այսօր կոչ է անում այն մարդը, որը այդ նույն ժողովրդի գրպանն էր մտել տարիներ շարունակ եւ թալանում էր այդ նույն ժողովրդին տարիներ շարունակ, որը հանդուրժում էր կողքից թալանը, որովհետեւ մասնակցում էր այդ նույն թալանին։ Տարիներ շարունակ հիմարեցնելով մեր հասարակությանը քանդել են մեր երկիրը։ Եվ այսօր ուզում են ինչ որ բան փոխել քաղաքականության մեջ։ Ինչու եք բողոքում։ Ժողովուրդը այսօր բողոքում է։ Ոչ, ժողովուրդը այսօր չի բողոքում այդքան շատ, ինչքան այսօր բողոքում է նախկին իշխանության անդամը, ԲՀԿ-ականը եւ այն մարդիկ, որոնք նախկինում զբաղեցրել են պաշտոն, հեղափոխությունից հետո թռչել են իրենց պաշտոններից։ Այդ մարդիկ են այսօր բողոքում, իսկ հասարակ քաղաքացին, որը հեղափոխություն արեց եւ բավականին քիչ բան փոխվեց իր կյանքում, բայց այդ մարդը վստահ է, որ դեռ նոր է ամեն ինչ սկսվում եւ այդ թալանածը, որը տարվել է մեր երկրից, այդքան էլ հեշտ չի վերադարձնել կամ երկիրը բերել այնպիսի մակարդակի, որ մարդիկ միանգամից կարողանան լավ ապրել։ Խելացի մարդիկ այսքանը հասկանում են, որ Հայաստանը
Հայաստանը փող չունի, ինչ կար լափել են ժամանակին։ Հիմա վերականգնման փուլում է գտնվում մեր հիվանդ երկիրը, բայց երբ այս երկիրը առողջացավ, տրորելու է եւ անցնելու է իրեն վնաս պատճառողներին։ Եվ այսպես մամուլում տարածվեց տեղեկություն, որ Շանգրի-լա խաղատունը, որը պատկանում է Գագիկ Ծառուկյանին, որի սեփականատերը Գագիկ Ծառուկյանն է, տուգանվել է բավականին խոշոր թվով, մոտավորապես 130 միլիոն ամերիկյան դոլարով։ Իհարկե Ծառուկյանը ասում է, որ ինքը չի պատրաստվում այս գումարը դեռևս վճարել, քանի որ ըստ իրեն անգամ այդ խաղատունը իր տարածքում գտնվելիք բոլոր կառույցներով միասին այդքան գումար չարժե, ինչը որ կազմում է տվյալ տուգանքում։ Տուգանքը վերաբերվում է հարկեր չվճարելուն եւ լիցենզիայից դուրս գործողություններ իրականացնելուն, մի խոսքով իրականացվել են անօրինականություններ, որոնց պատասխանը հիմա տալիս են։ Ժամանակին Սերժի օրոք հայ ժողովուրդը երբեք չէր կարող լսել այսպիսի բան։ Ձևականություններ այն քաղաքական կեղտոտ խաղերը, որոնք վերաբերվում են Ծառուկյան եւ Սարգսյան այդ չոր անձնական հարաբերությունների լարմանը, որ Ծառուկյանը դուրս է եկել Սերժի դեմ ցույցեր է անում, Սերժը Ծառուկյանին Դոդի Գագո անվանեց եթերում, Դոդի Գագոյի խնամին բամփեց Ծառուկյանի գլխին եթերում, այս ամենը քաղաքական կեղծավոր խաղեր են, բայց ինչի դրանից հետո Սերժ Սարգսյանը հրաման չտվեց Ծառուկյանին պատկանող բիզնեսների նկատմամբ սկսել ստուգումներ, եւ այդ ստուգումների արդյունքում ժամանակին այս բոլոր անօրինականությունները կարող էին բացահայտվել։ Սա կեղտոտ քաղաքական ստոր խաղեր, եւ այս խաղում խաբվեց ժողովուրդը։ Հիմա չկան խաղեր, հիմա կա իրականություն, հիմա չի լարվել Փաշինյանի ու Ծառուկյանի հարաբերությունները, բայց Ծառուկյանը պատասխանատու է իր բոլոր օրենքից դուրս գործողությունների համար, եւ այդ պատասխանատվությունը ինքը կրում է եւ դրա համար զարմանում է, բա ոնց Սերժի օրոք սենց չեղա, որովհետեւ Սերժի օրոք այո կար այդ քաղաքականությունից Ծառուկյանին դուրս վռնդելու հարցը, եւ Ծառուկյանը պետք է փրկեր իր բիզնեսները։ Մենք ձերք չենք տալիս քո բիզնեսներին, դու էլ չես խառնվում մեր քաղաքականությանը, իշխանության հարցերին չպետք է խառնվես։ Այլ այս պայմանավորվածությամբ շնորհիվ Ծառուկյանը թողեց ժամանակին քաղաքականությունը, եւ Ծառուկյան դաշինքը մտավ խորհրդարան առանց Ծառուկյանի, որը ղեկավարվում էր Նայրա Զորաբյանի գլխավորությամբ։ Բայց ժողովրդի մասին մտածող մարդիկ, որոնք ասում են, որ պետությունը պետք է ժողովրդի համար այսքան ծախսեր անի, չեն մտածում, որ այդ պետության ծախսերը, որոնք պետք է արվի ժողովրդի համար, գոյացվում է պետական հարկերից, որոնց մեջ նաև իր բիզնեսներն են մտնում, ինքը խոշոր հարկատու է, եւ պետք է այդքանը գիտակցի, որ եթե ես վճարում եմ հարկեր, նոր կարող եմ պահանջներ ներկայացնել պետությանը, բայց դուք հրաժարվել եք վճարել պետությանը ձեր հարկերը, ակցրել եք այդ հարկերը, պետությանը փող չեք տվել, եւ պետության առջեւ այսօր դնում եք կեղծ պահանջներ, իմանալով, որ այդ պահանջները պետության առջեւ դուք իրավունք